Շարունակել ովը ներկայացնեմ նաև իմ գեղեցիկ ունիվերսալ խորանարդաձև կտրատող սարքը, միրգ բանջարեղեն կտրատելու համար և գեղեցիկ համեղ աղցաններ պատրաստելու համար այս սարքը։ Այն ունի նաև հեշտ լվացնելու համար, խորանարդիկների մեջ միջի մասերը հեշտ մաքրելու համար ունի նաև հատուկ չոտք։ Եվ ունիվերսալ սարքի կոդն է 11347։ Եվ այսպես անցնենք առաջ, ուզում եմ ձեզ ներկայացնել դեմքի մասկա օգտագործելու համար հատուկ վրձինը 11107 կոդով։ Ոտքերի եղունգները գեղեցիկ կսելու համար ներկայացնեմ մեր աքսեսուարը 9938 կոդով։ Ոտքերի կրունկները մշակելու, խնամելու համար նախատեսված այս փայտիկը, այն կարող ենք օգտագործել երկու կողմով, կիրառելի է երկու կողմն էլ, 11725 կոդ։ Ձեզ ներկայացնեմ իմ շատ սիրելի թարճաներկը, տուշը, վարդագույն տուշը, որը մենք ձեռք ենք բերում, մեզ կարիս աշատ գեղեցիկ կաթեթավորմամբ, իր չեխոլով, որը բազմից անգամ նշել են, նաև նվերի հավաքածույում կարող է տեղը գտնել, և տուշի կոդը 5599 է։ Ուզում եմ ձեզ ներկայացնել նաև հոնքերի համար նախատեսված այս ծենին, այն ունի 4 գույն, 5466 կոդով։ Տուփի մեջ ունենք նաև մենք իր վրձինը, 4 երանգ։ Եվ անցնենք առաջ, ներկայացնեմ ձեզ իսուիլ շարքի պրպուրը, դեմքի պրպուրը, դեմք խնամելու համար, ես այն ձերք եմ բերել հատուկ, որ քանի որ ես ունեմ դեմքի մասաժոր, ես այս պրպուրը կիրառելու եմ նրա հետ միասին, և կոդն է 08501, միլ նշեմ, որ իսուիլ շարքը ցանկացած տիպի մաշկի համար է, և այն կորեական է, այն պատրաստելից հաշվի են առնվել եվրոպական դեմքի մաշկերը, եվրոպական խնամքը։ Եվ այսպես անցնելով առաջ, ուզում եմ ձեզ ներկայացնել իմ գլխաշորերը 11719-ը, այն կարող ենք օգտագործել տարբեր եղանակներով, կարող ենք օգտագործել որպես մազերի չորանոց, այսինքն երբ որ լվանում ենք մեր գլուխը, կարող ենք փաթաթել և մեր մազերը թողնել այս սրբիչի մեջ մոտ 5 րոպե, կարող ենք օգտագործել և այն մեր մազերին մասկակցելուց հետո փաթաթել այս գեղեցիկ սրբիչով, սրբիչի կոդն էր 11719-ը։ Եվ ձեզ ներկայացնեմ նաև իմ կոսմետիչկա մեշոկը, հա, հարդարապայուսակ, ահա, նայեք, աղջիկներ ջան, շատ հարմար է, ենտեղ ինքը ունի ներսից փոքրիկ գրպան, տեսեք, ցեպով, որտեղ մենք կարող ենք պահել մեր պինցետը, մկրատը, փոքրիկ իրեր, բավականին տարողունակ է, և ինչու չէ, նաև ճամփորդելիս այստեղ կարող են տեղ գտնել մեզ անհրաժեշտ, առաջին անհրաժեշտ իրերը։ Եվ այսպես անցնելով առաջ, ուզում եմ ձեզ ներկայացնել նաև խոհանոց բաժնից, տան բաժնից, ահա այս դույլը, այն բավականին տարողունակ է, 10 լիտր, և այս տազը, որը նույնպես 10 լիտր է։ Եվ վեդրոյի կոդն է 11646, 11646 վեդրոյի կոդն է, և տազի կոդն է, տաշտի կոդը 11866, նշեմ, որ սրանք նաև տեղ չեն զբաղացնում, շատ գեղեցիկ դիզայնով է, այն մեզ գալի ուղարկել մեր ֆիրման, հիմա ես կծալեմ, ահա, տեսեք,
Սա մեր տազն էր, այս, ահա, ես այն ստացել եմ այս կարգավիճակում, և ինչու չէ, և տանը շատ հարմար է, ունենք էստեղ իր հատուկ նախատեսված կախիչ, կախիչի տեղ, որպեսի տեղ չզբաղացնի, և ցանկության դեպքում մենք այն կախենք, նույնը նաև դույլի մասին կարող եմ ասել, ահա, այստեղից նա կարող է կախվել, սա նույնպես փակվում է, ահա, փորձենք միասին փակել, մի ձեռքով շատ անհարմար է, բայց ես փոքր կփորձեմ, ահա, ահա, ինչպես ասում են, եթե շատ ես ուզում, ստացվում է, ահա, սա նույնպես կարող ենք կախել, ինչու չէ նաև քաղաքից դուրս հանգստի գնալու մեքենայի մեջ այն շատ տեղ չի զբաղեցնի, կարող ենք վերցնել մեզ հետ, ահա, այսքանն էին իմ 12-րդ կատալոգի գնումները, բոլորիդ մաղթում եմ ուրախ գնումներ և վերջում, ինչպես բոլորս էլ գիտենք, մեր յուրաքանչյուր 9000 դրամի գնումների դեպքում և անցած կատալոգում և այս կատալոգում նույնպես մեր ֆիրման մեզ տալիս է 50% զեղչի կտրոններ հաջորդ կատալոգում օծանելիքների համար։ Այս կտրոնները մենք կարող ենք օգտագործել միայն օծանելիքներ գնելու համար ակցիաներ բաժնից։ Եվ հիշեցնեմ մեր այս կատալոգի նորեկի ակցիան, լվացքի խիտ ունիվերսալ փոշի, ըստ ընտրության կարող եք ընտրել ալպիական մարգագետնի հոտով և կարող եք ընտրել սառնամանիքային օր հոտովը, ինչպես նաև թթվասնային ունիվերսալ բծահան, ինչպես գիտենք մեր փոշիները, մեր պրոդուկտն ընդհանրապես ալերգիկ չէ, այն կարող եք, փոշին կարող եք նաև օգտագործել ձեռքի լվացքի համար, ինչպես նաև նորածինների հագուստը լվանալու համար, շնորհակալություն ուշադրության համար։